Ակունա մատատա, այս խոսքերը հնչում են յուրաքանչյուր վայրում, չէ՞ որ ես այստեղ եմ Աֆրիկայում, ողջույն, Armenia TV եթերում աշխարհի համերովն է, խորհուրդ չեմ տա փոխել ալիքը, որտեղ լինելու է շատ հետաքրքիր։ Այսօր ծրագրում ես նորից այցելելու եմ հրաշալի Զանզիբար կղզի, այսինքն Տանզանիա։ Ակունա մատատա! Որտեղ էլ կայցելեմ ձկնորսների գյուղ։ Այստեղ նրանց հետ միասին 8 հոտնուկ ենք որսալու հենց օվկիանոսում։ Վերցնել է հեռուստադիտողներ։ Դե դրանից անմիջապես հետո էլ բնականաբար այդ ամենը պատրաստելու ենք։ Ես այս պահին գտնվում եմ Տանզանիայում, Զանզիբար կղզում եմ, որտեղ կա փոքրիկ մի գյուղ, որտեղ ապրում եւ աշխատում են միմիայն ձկնորսները։ Հենց դրա համար էլ գյուղը այդպես էլ անվանվում է ձկնորսների գյուղ։ Գիտեք, մեծ ցանկություն է առաջանում նման վայրեր այցելելիս անպայման համտեսել ծովամթեր։ Այսօր ինձ խոստացել են բռնել օվկիանոսում եւ պատրաստել 8 հոտնուկ, այնպես որ համեղ է այն թե ոչ, կհասկանամ հենց հիմա։ Զանզիբարը ռելաքսի, ներդաշնակության ու արկածների հրաշալի թագավորություն է։ Ես արդեն հասցրել եմ գովերգել Զանզիբարի հեքիաթային գեղեցկությունը։ Իհարկե, դրա մասին ինչքան էլ խոսես, միևնույնն է քիչ է, բայց այս անգամ թեմաս մի փոքր այլ է։ Այսօր ձեզ ներկայացնելու եմ ու հենց ձեզ համար բացահայտելու եմ այս փոքրիկ գյուղը, որտեղ ապրում եւ աշխատում են բացառապես ձկնորսները։ Բավական է, որ հայտնվեք այստեղ ու միանգամից կհասկանաք։ Կյանքն այստեղ սկսում եւ ավարտվում է նավակների, օվկիանոսի ու ծովային բնակիչների շուրջ։ Միանգամից աչքիդ առաջ լազուր կապույտի վրա փռվում են անթիվ անհամար նավակներ, որոնք նախատեսված են ոչ թե զբոսանքների ու զբոսաշրջիկների, այլ ձկնորսության համար։ Թե ինչու է հենց այս գյուղը ժամանակի ընթացքում դարձել ձկնորսների գյուղ հարցը, ունի շատ պարզ ու տրամաբանական պատասխան։ Բանն այն է, որ հենց այս կողմերում է մակընթացությունը բավականին ուժեղ։ Արդյունքում կենդանական հարուստ աշխարհ կա։ Բացի դա, օվկիանոսի ջրերն այս կողմերում շատ ավելի հանգիստ են, իսկ քամիներն էլ քիչ։ Այսինքն ձկնորսության համար բոլոր կարևոր պայմանները ապահովված են։ Գիտեք, նման վայրերում միայնակ հայտնվել անհնարին է։ Դրա համար նախապես պետք է առցանց պատվիրել մեքենա եւ ուղեկցորդ, որպեսզի քեզ ներս թողեն գյուղ եւ դու կարողանաս նկարանել եւ ոչ միայն նկարանել, այլ նաեւ տեսնել այդ ամենը։ Եվ ուզում եմ նշել, որ այսօր վաղ առավոտից իհարկե ամրագրումը եւ վճարումը այս ճանապարհորդության ես վճարել եմ American Express Gold քարտով, ինչը խորհուրդ եմ տալիս նաեւ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, առցանց թե տեղում պարտադիր վճարումը կատարեք հենց American Express Gold քարտի միջոցով, չէ՞ որ այն լավագույնն է, հավատացեք, վճարումներ կատարելու համար։ Եթե ցանկանում եք դառնալ այս քարտի քարտատեր եւ ծանոթանալ այն բոլոր առավելություններին, որոնք կարող են վայելել այս քարտի քարտատերերը, ուրեմն դիմեք Agba Bank։ Տեսնում եմ արդեն Միկին, Միկի։ Ողջույն, բարով ես եկել մեր գյուղ։ Ողջույն։ Ուրախ եմ, որ այստեղ ես։ Ինչպես գիտես, սա ձկնորսների գյուղն է, ու անունն էլ պարզ հուշում է, որ այստեղ բնակվում են մարդիկ, ում զբաղմունքը բացառապես ձկնորսությունն է։ Շուրջդ որ նայես կտեսնես, ամեն տեղ ձկնորսական նավակներ են, դրանցով դուրս են գալիս բաց օվկիանոս ու հարուստ կենդանական աշխարհից բերում համեղ ձկնատեսակներ, ութոտնուկներ, կակամորթեր եւ այլն։ Շատ լավ է։ Ես արդեն հասկացա, որ դու այսպես լավ ծանոթ ես այս վայրին, հաճախ ես այստեղ լինում եւ շատ լավ է, որ առցանց երբ
պատվիրեցի այս ուղևորությունը, այս ուղևորությունը դեպի ձկնորսների գյուղ ընտրեցի հենց քեզ եւ մեքենան։ Ես կարծում եմ այսօր կկազմակերպենք հրաշալի նկարահանումներ։ Նախ գիտես ինչ եմ ուզում խոսել, այս հատվածում մարդիկ ապրում են, այսինքն առավոտյան կամ գիշեր ավելի շուտ գնում են ձկնորսության, առավոտը վերադառնում են, հետո ինչ են անում։ Այսինքն ձուկը, որ բռնել են, իրենք տանում են շուկա վաճառելու, թե ովքեր պետք է գնեն, գալիս են այստեղ։ Այո, հենց այստեղ էլ ապրում են։ Այստեղ է անցնում նրանց օրվա մեծ մասը, բայց սրանք նրանց տները չեն։ Ձկնորսներն այստեղ անցկացնում են ամբողջ օրը։ Նրանք գնում են օվկիանոս, բերում են ձուկը, կանայք դրանք տեսակավորում են, հետո արդեն այլ վայրերից գնորդներն ու վերավաճառողները գալիս են այստեղ ու տանում իրենց անհրաժեշտ ապրանքը։ Այսինքն ձկնորսները այստեղից չեն գնում որևէ տեղ ձուկ վաճառելու։ Ահա, գիտես ինչ է հետաքրքիր, այս կողմում այս փոքր ձկներն եմ տեսնում, որոնք փռած են այսպես արևին, ինչի համար։ Ճիշտ նկատեցիր, սրանք անչոուս տեսակի մանր ձկներ են։ Դրանք այսպես փռում են արևի տակ, որ չորանան, հետո աղակալում ենք ու վաճառում։ Դրանք սովորաբար ոչ մի ուտեստի մեջ չեն օգտագործվում։ Մի փոքր եռացնում ենք, փռում արևին, աղ լցնում եւ վերջ։ Հետո կիլոգրամներով վաճառում։ Այն լայն տարածում ունի ոչ միայն Զանզիբարում, այլև շատ սիրված է Քենիայում, Կոնգոյում եւ Աֆրիկայի մյուս բնակավայրերում։ Մարդիկ հատուկ գալիս հասնում են գյուղ այս ձկան հետևից։ Դա է պատճառը, որ այսքան շատ քանակությամբ են բռնում ձկան այս տեսակից։ Կասես, սա տներն են, որտեղ իրենք ապրում են, այսինքն ձկնորսները, թե ոչ։ Ոչ, ինչպես արդեն նշեցի, թեև ձկնորսները օրվա մեծ մասն այստեղ են անցկացնում, բայց ոչ թե նրանց տներն են, այլ կարելի է ասել աշխատավայրն է։ Տներն այն կողմում են, հիմնական գյուղի հատվածում։ Ինձ հետաքրքիր է, գիտես, այստեղ ձկնորսները բավական գումար են աշխատում, թե ոչ, այսինքն այսպես կարողանում են իրենց ցույց տալ ամեն բան երկրում, թե զուտ աշխատում են օրվա հացի գումար եւ վերջ։ Մի քիչ հակասական է։ Իրականում նրանք թեև մեծ քանակությամբ ձուկ են որսում ու վաճառում, բայց դրանք այդքան էլ մեծ գումարներ չարժեն, որովհետև այստեղ բոլորն են կարող են ձուկ որսալ եւ ուտել։ Հիմնականում վաստակում են այնքան գումար, որքան նրանց կբավականացնի ամենաչնչին պահանջմունքները բավարարելու համար։ Երբ գտնվում ես բնության գրկում, երբ շուրջ բոլորդ նման գեղեցկություն է, իսկ դու վաղ առավոտից ունես հնարավորություն վայելելու բանդիվան կատ ընկերության կատնամթերքը, ուստի օրդ միանշանակ սկսելու է հրաշալի եւ ողջ օրվա ընթացքում ունենալու ես լավ էներգիա։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեզ եմ ներկայացնում բանդիվան կատ ընկերության կատնամթերքը, ինչպես նաեւ պանրի տեսականին։ Ուզում եմ նշել, որ այս ընկերության արտադրանքը պատրաստված է սեփական ֆերմայի կովերի կաթից։ Հենց դրա համար էլ դրանք միշտ շատ թարմ են եւ համեղ։ Բոլորին միանշանակ խորհուրդ եմ տալիս բանդիվան կաթ ընկերության արտադրանքը։ Ասես այս փոքրիկ նավակները փայտից պատրաստված ձկնորսների սեփականությունն են, թե ոչ։ Ոչ, նավերը ձկնորսներին չեն պատկանում, նրանք դրանք վարձում են։ Այստեղ կան մի քանի սեփականատերեր, ովքեր մեծ քանակությամբ նավեր ունեն։ Ենթադրենք դու ձկնորս ես, ուզում ես դուրս գալ որսի, ամեն օր գալիս ես, վճարում ես որոշակի գումար, վերցնում ես նավը ու դուրս գալիս բաց օվկիանոս։ Ահա այսպիսի մեխանիզմով էլ աշխատում են, բայց պատահում է նաև, որ ձկնորսն ու սեփականատերերը այլ համաձայնության են գալիս։ Սեփականատերը տալիս է նավը, ձկնորսը գնում է օվկիանոս, հետո նրանք կիսում են որսը։ Ամեն բան կախված է համապատասխան պայմանավորվածությունից։ Նավի գները կախված են նավի չափերից։ Արի քայլենք այն կողմից, կասես ինձ նման նավակ գնելը թանկ արժե, թե ոչ։ Միջին վիճակագրական նավակը մոտ մի $2500 կարժենա։ Գնել հնարավոր է, բայց շատ բարդ, որովհետև ձկնորսները միանգամից այդքան արձեռն գումար չեն ունենում։ Նրանք նաև այդքան գումար հավաքելու տարբերակ էլ չունեն, որովհետև մեծ գումարներ չեն վաստակում։ Հետո միայն նավ գնելով ամեն բան չի ավարտվում։ Նավակը գնեցիր, պիտի որսի ցանցեր գնես, հետո ինչ որ այլ մասեր գնես։ Դա արդեն մոտ $4000 կկազմի, այնպես որ շատ ավելի իրատեսական է վարձել նավակը։ Ասեն ձկնորսները հիմա այս ժամին արդեն քնած են, որտեղ գիշերը դուրս են եկել օվկիանոս, հա, բռնելու ձկներին հիմա արդեն քնած են։ Այո, նրանք այդ ժամերին քնած են, որովհետև ձկները եւս օվկիանոսի հատակին են այս ժամին։ Այսինքն ձուկ բռնելու հավանականությունը շատ քիչ է։ Սովորաբար պետք է որսի դուրս գալ առավոտ ծեքին, երբ արևը նոր է ծագում, օվկիանոսը հանգիստ է, ձկներն էլ քաղցած։ Այդ ժամերին մեծ որսի հավանականություն կա։ Ահա։
Շատ լավ, դե արի այս դեպքում վարձենք որևէ փոքրիկ մի նավակ, միասին գնանք, փորձենք 8 հոտնուկ բռնել, հետո այստեղ որևէ մի վայրում պատրաստենք։ Շատ լավ, արի այդպես էլ անենք, եթե այդքան շատ ես ուզում։ Բանն այն է, որ հիմա մի քիչ դժվար կլինի ձկնորս գտնել, բայց առաջարկում եմ գնանք այն կողմ, որտեղ նավակներն են կուտակված, ու մեր լավ հյուրերի համար կարծում եմ, դեմ չեն լինի մի փոքր իրենց նեղություն տալ։ Գնանք այն կողմ։ Համարյա թե վստահ եմ, որ քեզ չեն մերժի։ Արի տեսնենք, թե ինչ կասեն, որ դու էլ ինքդ տեսնես այդ գործընթացը ներսից։ Տեսեք ինչքան շատ են նավակները, շատ գեղեցիկ է այստեղ։ Ես ինքս իհարկե ձկնորսությամբ շատ չեմ զբաղվել, չունեմ փորձ, բայց իհարկե հետևել այդ ամենին, եթե ապահով է, եթե նավակը շուռ չի գա, ուրեմն իհարկե սիրում եմ։ Դե ինչպես ասում են այստեղ, Աֆրիկայում Ակունա Մատատա։ Ակումա մատատա, խնդիր չկա, այսպես ամեն բանից առաջ ու հետո ասում ու անցնում են գործի։ Կյանքը ոչ թե ափին, այլ հենց օվկիանոսի վրա է ծավալվում։ Տասնյակ նավակներ ամբողջ օրը օվկիանոս են դուրս գալիս ու վերադառնում մեծ պաշարով, ապահովելով տեղի բնակչության անհոգ կյանքը։ Սաֆարիում արդեն եղել էի։ Հիմա օվկիանոսին մարտահրավեր նետելու ու ձկնորսության հմտությունները սովորելու ժամանակն է։ Դե լավ, սա կատակ է իհարկե։ Ես առանձնապես շատ բան չեմ հասցնի սովորել այս կարճ ժամանակում, բայց փոխարենը կհետևեմ, թե ինչպես են ինձ համար 8 հոտնուկ որսալու։ Դե ինչ, օվկիանոս, ես գալիս եմ։ Դե վերջապես հասանք տեղ, օվկիանոսը խաղաղ էր եւ դրա համար հեշտությամբ հասանք այն վայրը, որտեղ աշխատակից, այսինքն ձկնորսը այս պահին սուզվելու է, հա, ջրի մեջ, որպեսզի գտնի 8 հոտնուկ։ Այո, նա կիշնի ջրի հատակը, ուշադիր կնայի, թե որտեղ է թաքնված 8 հոտնուկը, ու իր սեփական ձեռքերով առանց առանձնահատուկ պատրաստվածության ու զենքերի նա կբռնի մեր այսօրվա բաժին 8 հոտնուկը։ Նրանք շատ հմտացած են այդ գործում։ Բացի դա, անգիր գիտեն, թե որ ժամին օվկիանոսի որ հատվածում են հավաքված 8 հոտնուկները։ Դրա համար էլ եկանք հենց այս կողմերը։ Տես, այս նիզակ հիշեցնող փայտը միակ բանն է, որ նրան անհրաժեշտ է։ Այո, հենց այդպես է։ Ճիշտ ես ցույց տալիս։ Նա դրանով կհարվածի ու պատառաքաղի պես կբռնի 8 հոտնուկին։ Հետո կբերի նավակի մեջ ու ինքդ կտեսնես նրան։ Դե մաղթենք հաջողություն, ես հուսով եմ մենք կկարողանանք այդ կենդանուն բռնել այստեղ, այս վայրում, հնդկական օվկիանոսում։ Ահա այսքանը, նա նետվեց ջուրը առանց հատուկ սարքավորումների, հենց հագին եղած հագուստով, եւ րոպեներ անց սեփական ձեռքերով կբռնի որսն ու կբերի մեզ։ Դե իսկ եթե հանկարծ բախտ վիճակվի ինձպես ու նրանց հետ ձկնորսության դուրս գաք այստեղ բաց օվկիանոսում, մեկ ընդմիշտ կփոխեք պատկերացումը Աֆրիկայի գյուղերի մասին։ Ակունա Մատատա։ Միջ սպասենք եւ այս մարդը վերադառնա այստեղ նավակ, արի միասին վայելենք Royal Armenia-ից ծեվ սուրճը, մի քիչ այսպես էներգիա հավաքենք, որից հետո շարունակեմ վայելել այս հրաշք օրը այստեղ Զանզիբարում։ Հիմա քեզ հետ միասին վայելելու ենք Royal Armenia-ի նոր սև սուրճը, որը շատ համեղ է եւ պատրաստված է իհարկե լավագույն ավանդույթներով։ Ապրես, հիանալի է։ Ուղղակի հրաշք ես, ընդամենը
10-15 րոպե այստեղ սպասեցինք եւ վերջ։ Տեսար չէ ինչ հեշտությամբ բռնեց։ Ահա, վերջ սիրելի հեռուստադիտողներ, գործը արված է։ Բոլոր նրանք, ովքեր ինձ նման հաճախ ճանապարհորդում են, գիտեն, որ առանց ջրի ճանապարհորդել ուղղակի անհնար է։ Ուստի ձեզ եմ ներկայացնում իմ գործընկերոջը, Rare Waters-ը։ Իդեպ Rare Waters-ը սերտիֆիկացվել է ԵՄ-ի կողմից որպես բնական աղբյուրի եւ հանքային ջուր։ Եղանակ արևային չէր, բայց ինչպես արդեն ասացի, անգամ հունվար ու փետրվար ամիսներին այս կողմերում բավական տաք է։ Սա հնարավորություն տվեց վայելել օվկիանոսը։ Կարևորը այն է, որ անձրևների շրջան չէ, թե չէ օվկիանոս դուրս գալը ու ձկնորսությամբ զբաղվելը ինձ համար հեռու երազանք կմնար։ Այնպես չէ, որ հենց բռնեցինք ու թոթնուկին միանգամից տանում ու պատրաստում ենք։ Հիմա պետք է մաշկենք այն։ Այսինքն այդպիսի փուլ հա դեռ կանցնելու մինչ պատրաստելը։ Այսպես միանգամից չենք կարող ուտել։ Եթե այդպես եփենք կաշին ու միսը, ռետինի պես կձգվեն։ Անընդհատ կծամես, իսկ կուլ տալ չես կարողանա։ Դրա միսը շատ պինդ է։ Միայն մի լավ մշակելուց հետո արդեն կարող ենք եփել, համեմել, ավելացնել բանջարեղենն ու վայելել։ Ասենք ապուրի տեսքով կամ տապակայի։ Իսկ այսպես չի ստացվի։ Ահա, շատ լավ, դե սկսենք։ Ու թոթնուկը բռնելուց հետո այն շատ կարևոր մշակման փուլ է անցնում։ Քանի որ դրա կաշին ու միսը բավականին պինդ են, նրանք ահա այսպես անընդհատ հարվածում են ավազին, որ մի քիչ փափկեցնեն ու միայն դրանից հետո կարելի է պատրաստել ու վայելել։ Հակառակ դեպքում որքան էլ եփես, միևնույն է ուտել չի ստացվի։ Գիտես, բավական հետաքրքիր պրոցես է անցնում, կարող եմ ես եւս փորձել ինչպես է անում, սենց շոր շոր սենց ճիշտ եմ անում։ Իսկապես շատ պինդ է միսը, ահա։ Ու նորից։ Այո, այստեղ դժվար կամ սխալ անելու բան չկա։ Հենց այդպես, անընդհատ հարվածիր, ամբողջ ուժով։ Խեղճ կենդանի։ Երկար պրոցես, ես էլ ասում եմ ինչ են կանայք այն կողմում անում։ Փաստորեն ու թոթնուկ են պատրաստում։ Ոյ, ամբողջությամբ ավազ եղանք։ Անդու շարունակի։ Բայց եթե այդպես չանենք, ուտել չի լինի։ Դժվար է։ Իդեպ շատ համեղ բան ենք ուտելու, ու թոթնուկով ու կոճապղպեղով ապուր։ Համեղ է, հա։ Այո, շատ համեղ է։ Ինքդ կհամոզվես։ Բացի նրանից, որ համեղ է, նաև հատկապես տղամարդկանց համար չափազանց օգտակար է։ Կարող եմ ասել, որ ամեն առավոտյան այստեղ այս ապուրն ուտում են։ Դրա օգտակարության մասին լեգենդներ են հյուսվում։ Հիմա կուտես, կտեսնենք, թե դու ինչ կասես։ Ես շատ հաճախ ճանապարհորդում եմ, յուրաքանչյուր ամիս հայտնվում եմ որևէ մի երկրում։ Երկրները փոխվում են, մարդիկ եւս, սակայն մի բան միանշանակ է եւ չի փոփոխվում աշխարհի որ երկրում էլ ես լինեմ։ Վճարումները առցանց թե տեղում ես կատարում եմ միմիայն American Express Gold քարտի միջոցով, ինչը խորհուրդ եմ տալիս նաեւ ձեզ։ Դիմեք Agba Bank եւ դարձեք այս հրաշալի քարտի քարտատեր։ Երբ արդեն ու թոթնուկը լավ մշակված է, կաշին հեռացված է, այն բնականաբար պետք է մասերի բաժանենք։ Կտորների չափն ըստ նախընտրության է։
Ահա, հիմա արդեն երբ միսը մի լավ մշակել ու փափկացրել ենք, եկավ ուտելուց առաջ վերջին փուլը։ Կավելացնենք ջուր, համեմունքներ ըստ նախընտրության ու կդնենք կրակի վրա։ Պարտադիր բաղադրիչ է կոճապղպեղը։ Մենք նաև մանգո ենք լցնելու եւ հետո արդեն կուտենք։ Ահա, շատ լավ, դե արդեն ութոտնուկը կտրատեցին, ինչպես տեսակ, արի սկսենք այն խաշել։ Էլինչ աֆրիկյան ուտեստ առանց համեղ մանգոյի։ Ութոտնուկը կրակի վրա եփում է։ Այս ընթացքում դրա վրա կտրտած մանգոն են ավելացնում։ Այս ամենը ինձ հիշեցրեց մեր ճաշերը, երբ օրինակ մենք եփող մսի վրա կարտոֆիլ ենք ավելացնում։ Վստահեցնում եմ, տրամաբանությունը լրիվ նույնն է։ Հիմա իհարկե եկավ ժամանակը ավելացնելու Royal Armenia-ի աղացած որակով սև պղպեղը։ Էլինչ համեղ ուտեստ առանց սև պղպեղի։ Երբ բաղադրիչները մի քիչ եփել են ու փափկել, ավելացնում ենք քերած կոճապղպեղը։ Անպայման թարմ, որովհետև այսպես բոլորովին այլ համ է ստանալու։ Բացի դա, թարմ կոճապղպեղ այստեղ ամեն քայլափոխի կհանդիպես ու կարող ես շատ մատչելի այն գնել։ Ինչպես հասկացաք, ոչ մի բարդ բան չկա։ Ուտեստը թողնելու են կրակի վրա այնքան, մինչև մի լավ եփի սեփական հյութի մեջ։ Ահա եւ ողջ պատրաստման process-ը սիրելի հեռուստադիտողներ, հետաքրքիր են ու վստահ եմ շատ համեղ ալինելու ինձ բարի ախորժակ, իսկ իմ ճանապարհորդությունը անհավանական Տանզանիայում շարունակվում է։ Աշխարհի ամերով ծրագրի շրջանակներում ես հայտնվում եմ տարբեր երկրներում եւ տվյալ երկրի խոհարարների հետ իհարկե պատրաստում համեղ կերակուր ձեզ այդ ամենը ներկայացնելու համար։ Ուզում եմ առանձնահատուկ նշել, որ յուրաքանչյուր ուտեստ, յուրաքանչյուր կերակուր պատրաստելիս մենք օգտագործում ենք միմիայն Ռակմակ ընկերության տոմատի մածուկը, ինչը խորհուրդ եմ տալիս նաեւ ձեզ սիրելի հեռուստադիտող կանայք։ Վստահեցնում եմ, կերակուրը պատրաստված հենց այս տոմատի մածուկով կլինի կրկնակի համեղ։ Այստեղ ինձ հետ Աֆրիկայում է Ռակմակ ընկերության արտադրանքի մեծ տեսականուց մի քանիսը, որը նկարանող թիմով նաև սիրում ենք ուտել օրվա ընթացքում, այնպես որ յուրաքանչյուրիդ խորհուրդ եմ տալիս հենց Ռակմակ ընկերության պահածոները։ Սիրելի հեռուստադիտողներ, ես այս պահին գտնվում եմ Տանզանիայում Զանզիբար կղզում եւ իհարկե գտնվում եմ Sunshine Bay հյուրանոցում, որի խոհարարը, ահա, Ջոնը, իմ կողքին է կանգնած։ Ողջույն, ես Ջոնն եմ։ Շատ որ համաձայնեցիք պատրաստել ինձ համար, ինչպես արդեն տեսնում եմ բաղադրիչներից, շատ համեղ մի կերակուր։ Ինչ ենք այսօր պատրաստելու։ Մեծ հաճույքով կպատրաստեմ ձեզ համար։ Այսօր ութոտնուկով աղցան ենք պատրաստում։ Ութոտնուկը լավ մշակելուց հետո արդեն մոտ 1 ժամ շոգեխաշել ենք։ Այն արդեն հասցրել է նաև սառչել։ Ահա այդտեղ ունենք կանաչեղեն, օգտագործելու ենք համեմունքներ։ Օրինակ մանանեխի փոշի, անպայման աղացած կոճապղպեղ, կորիանդր, աղ, պղպեղ, բանջարեղենից մի քանի բան անպայման կհամադրենք։ Օրինակ կաղամ, լոլիկ, մրգեր կլցնենք, սոխ սխտորը չմոռանամ։ Նաև աղացած ձիթապտուղ կլցնենք։ Դե իհարկե հերթականությամբ այս պահին կպատրաստենք եւ մեր հեռուստադիտողները կարող են այս պահին գրի առնել, չնայած չգիտեմ դուք կարող եք ութոտնուկ գտնել մեզ մոտ Հայաստանում թե ոչ, այն էլ թարմ վիճակում բռնած առավոտյան օվկիանոսից, բայց ամեն դեպքում իհարկե պետք է այս ամենը նկարանել եւ եթե գտնվում ես Զանզիբարում, ուրեմն յուրաքանչյուր կերակուր պետք է պատրաստված լինի որևէ ծովամթերքից եւ այս պահին մենք կարող ենք սկսել։ Հիմա ցույց տամ, թե ինչպես են կտրատում ութոտնուկը։ Տես, ահա այսպես ոտիկները հերթով կառանձնացնենք։ Գիտեք չէ ինչքան երկրների բնակիչներ են ձեզ նախանձում, ինչու, որովհետև դուք ունեք օվկիանոս, ձեզ մոտ միշտ ամառ է, միշտ տաք եւ դուք շատ թարմ ծովամթերքից կարող եք տարբեր կերակուրներ պատրաստել։ Հա, իհարկե, եւ նրանք այդքան էլ չեն սխալվում, նման հաճույքին արժե նախանձել։ Չմոռանամ ասել, որ այս աղցանը կծու ուտեստ է, հետեւաբար մենք անպայման կծու պղպեղ պետք է ավելացնենք։ Սխտոր էլ կլցնենք ու եթե անհրաժեշտ կծվությունը ստանանք, մեծ քանակությամբ մանանեխ կլցնենք։ Դե եկեք այդ գործողությունները հասկացա, հերթականությամբ անենք։ Այստեղ արդեն ինչպես տեսնում եք, ութոտնուկը արդեն կտրատեցինք։
Արդեն կտրատել ենք թարմ ու համեղ ութոտնուկը։ Կարծում եմ արդեն հասցրել ես տեսնել, թե ինչպես են այն անմիջապես օվկիանոսից բռնում եւ մատակարարում մեզ։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեզ եմ ներկայացնում իմ գործընկերոջը Rare Waters-ը, շշալցված հանքային եւ աղբյուրի ջուր։ Այն եզակ է իր որակով եւ իհարկե դիզայնով։ Ինչ ենք անում, այսպես կաղամբը տեղադրեցինք ափսեի մեջ։ Այո, ահա այսպես կտրատած կաղամբը լցնում ենք ափսեի վրա ու սկսում շարել աղցանը։ Հիմա դնում ենք ահա այս կտորները։ Ահա, կարող եմ համտեսել։ Այո, իհարկե։ Այսպես շատ քիչ քաղցր, թթվաշ, թթուն քաղցրը միասին, բայց շատ համեղ է։ Սա ինչ է։ Չհասկացար, փաստորեն։ Սա սոխ է, մարինացված սոխ։ Սոխը, ահա։ Մի րոպե, կարամբոլան կտրատեմ։ Ահա։ Սա շատ համեղ միրգ է։ Աշխարհում դրան աստղաձև միրգ են ասում, բայց անունը կարամբոլա է։ Սա էլ եղավ։ Հիմա լոլիկները կտրատենք։ Իդեպ մեկ րոպե ուզում եմ ուշադրություն դարձնեք, այստեղ լոլիկները ոչ թե հիմնականում կարմիր են, այլ դեղին, ինչը շատ հետաքրքիր է։ Ես մի քանի օր առաջ այստեղ Զանզիբարում շրջում էի տեղի շուկաներից մեկում ու տեսա նման դեղին լոլիկներ, ինչը շատ հետաքրքիր էր։ Աղցանի ամենահետաքրքիր գաղտնիքն այն է, որ այստեղ համադրում ենք թարմ միրգը մարինացված բանջարեղենի հետ։ Տեսեք, արդեն, չնայած որ բաղադրիչների մեծ մասը դեռևս չկա ափսեի մեջ, բայց արդեն գեղեցիկ է եւ եթե այս աղցանը վայելես նաեւ օվկիանոսի ափին, միայն պատկերացրեք, ինչ հրաշալի է։ Իդեպ այդ ամենը ինձ սպասում է մի քանի րոպե հետո։ Ինչ ենք անում հիմա։ Հիմա ստանալու ենք թանձրուկ։ Քո բերած համեղ պղպեղն ենք օգտագործելու։ Մենք կխառնենք բուսայուղ, կավելացնենք լայմի հյութ, հետո պղպեղով կհամեմենք։ Դե եկեք սկսենք պղպեղից, իհարկե սիրելի հեռուստադիտողներ, մենք այս պահին օգտագործելու ենք Royal Armenia-ի սև հատիկավոր որակյալ պղպեղը, իսկ ես իհարկե գիտեք ունեմ համապատասխան սարք, որով շատ հեշտ է այն ուղղակի աղալ։ Բավական է։ Ահա, Նաև աղ պիտի լցնենք։ ահա, սա այսպես, աղ ենք ավելացնում, Բա իհարկե, մի քիչ ավելացրու։ աղ ենք ավելացնում, ինչքան ենք ավելացնում։ Շատ չլցնես։ Բավական է թե։ Այդքան լրիվ բավական է։ Okay, մի բարկացեք, հասկացա։ Ավելացնում ենք նաև տոմատի մածուկ, իհարկե Ragmac ընկերության տոմատի մածուկն ենք այս պահին ավելացնելու այս 8 հոտնուկին, սիրելի կանայք, խորհուրդ եմ տալիս նաև ձեզ կերակուր պատրաստելիս օգտագործել միմիայն Ragmac ընկերության տոմատի մածուկը։ Լցնենք դա եւս։ Ահա, ավելացնենք։ Այո, այն համահունչ կլինի 8 հոտնուկին։ Հիմա ես կքամեմ մի քիչ լայմի հյութ։ Մեկ րոպե ես հիմա այսպես տոմատի մածուկով Ragmac-ի խառնեմ 8 հոտնուկը։ Կարող ես նաև ուղակի կիտրոն քամել։ Եվ իհարկե կիտրոն։ Գիտեք, ես տեղյակ եմ, որ երբ 8 հոտնուկը բռնում են օվկիանոսից, այն սկսում են հենց ափին այսպես ծեծել, որպեսզի միսը ավելի փափուկ դառնա։ Այս 8 հոտնուկը եւս ծեծվել է հենց ափին, թե խոհանոցում 4 սարքերի միջոցով։ Բնականաբար քեզ պատմել են, որ միսը փափկացնելու այլ տարբերակ չկա, բայց իրականում այն էլ այս դարում միսը կարելի է փափկեցնել ուղակի սոյայի մեջ մի քանի րոպե խաշելու շնորհիվ։ Ինչ ենք ավելացնում, սա ինչ է։ Հիմա լցնենք նաև սխտոր։ Այն աղում ենք եւ ստանում խյուս։ Բավական է։ Այո։ Ահա հիմա ձիթապտուղ էլ ցողենք վրան ու գրեթե վերջ։ Բավական է։ Մի լավ խառնենք։ Ահա, ես այս կողմում սա տեղադրեմ, դուք կրատեք։ Իսկ ես համեմը մանրացնեմ։ Ես մի քիչ էլ կիտրոն ավելացնեմ, որովհետև շատ եմ սիրում։ Ահա, Համեմը լցնեմ։ նորից խառնեմ։ Այո, մի քիչ էլ խառնիր։ Գրեթե պատրաստ է։ Տուր խնդրում եմ բանջարեղենով ափսեն, որ գեղեցիկ դասավորենք։ Ահա,
Խնդրեմ, արդեն դուք արեք ամեն բան։ Վաու։ Դե իսկ սա արդեն գլխավոր գաղտնիքն է։ Սա աղացած ձիթապտուղ է։ Տեսնում ես, թե ինչ լավ ու հետաքրքիր տեսք ունի։ Ահա, հասնում ենք վերջնակետին։ Ամենակարևորն էլ ավելացնենք։ Կլցնես, չէ՞ մի փոքր։ Ինչ է սա։ Սա ջրիկ մանանեխ է։ Ուղղակի ահա, տեսեք ինչ գեղեցիկ է հիմա լինելու։ Բավական է, շատ քիչ լցրու։ Ահա, 1-2 կանաչ տերև։ Հոյտեպ դուք չեք պատկերացնի ինչ շոկ է այստեղ։ Լավ է, չէ՞ բուրում։ Ահա, այս պահին մենք նկարանում ենք այստեղ Զանզիբարը, այո, նորից կիտրոն ավելացնենք։ Այստեղ հունվար ամիսն է, հունվարի 22-ն է, չեք պատկերացնի ինչ շոկ է այստեղ, 37-8 աստիճան տաքություն վաղ առավոտից։ Տեսեք ինչ գեղեցկություն է այստեղ։ Ահա, աղցանը պատրաստ է, ինձ հիմա հարկավոր է նստել մի գողտրիկ անկյունում եւ իհարկե այն վայելել։ Իհարկե Տանզանիայում ծովամթերքը միշտ շատ թարմ է, իսկ մեզ մոտ Հայաստանում շատ թարմ է կաթնամթերքը, եթե իհարկե այն Բանդիվան կաթ ընկերության արտադրանքն է։ Սիրելի հեռուստադիտողներ, ուզում եմ նշել, որ Բանդիվան կաթ ընկերության կաթնամթերքը պատրաստված է սեփական ֆերմայի կովերի կաթից։ Հենց դրա համար էլ այն միշտ շատ թարմ է։ Բացի այդ, մի շարք սուպերմարկետներում դուք ունեք հնարավորություն նախապես համտեսելու այն ամենը, ինչ ցանկանում եք գնել եւ դրանից անմիջապես հետո նոր գնել։ Եվ հիմա այս կիրակուրը վայելելիս կվայելեմ նաեւ Բանդիվան կաթ ընկերության արտադրանքից մի քանիսը։ Սիրելի հեռուստադիտողներ, ուզում եմ ձեզ ներկայացնել նաեւ Բանդիվան կաթ ընկերության քամած մածունը, որը շատ համեղ է։ Ֆանտաստիկ համեղ է, ֆանտաստիկ։ Այնպես որ այստեղ լինելու դեպքում Զանզիբարում կամ առասարակ Տանզանիայում անպայման ամեն օր համտեսեք միմյան ծովամթերք։ Այն հրաշալի համ ունի։ Այսօր այսքանը, սիրելի հեռուստադիտողներ, իսկ մենք անպայման ձեզ հետ միասին կհանդիպենք Armenia TV եթերում։ Չմոռանաք ինձ գրել իմ Facebook-յան, Instagram-յան, TikTok-յան եւ YouTube-յան էջերին։ Առայժմ։ Հաջորդ ծրագրում ես հայտնվելու եմ նորից Տանզանիայում եւ այցելելու եմ Մասայի ցեղերի գյուղ։ Դուք կզարմանաք տեսնելով նրանց առօրյան ու ծանոթանալով նրանց ավանդական պարին։ Իսկ դրանից անմիջապես հետո ինձ սպասում է եւս էքսկլյուզիվ մի հյուրանոց, որտեղ ես լիովին ինձ կզգամ Մասայի ժողովրդի բնակիչներից մեկը։